ողջույն, սիրելիներս։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ տեսանյութերը դիտելու համար, կոմենտներ գրելու համար, շատ զգացված եմ, շատ շնորհակալ եմ բոլոր բարի խոսքերի համար։ Ես փորձում եմ ամեն ինչ անել, որպեսզի դուք էլ կարողանաք գործել այն, ինչ որ ես եմ գործում, և այն, ինչ գործում են որոշ ազգեր, որ դուք չեք կարողանում, ձեզ համար այսինքն անհասանելի է, և լեզուն, և ընդհանրապես։ Այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ իմ գնումները, այնքան գնումներ եմ արել, այնքան թելեր եմ գնել, և մի քանի նպատակներ, հա, կարելի այդպես ասել, և նոր աշխատանք, կարելի ասել, դեռ չեմ սկսել, երևի կսկսեմ ամանորից հետո, միայն ուզում եմ ցույց տալ սա, և արդեն առաջ անցնենք։ Սա գործում եմ նապաստակ, եթե նման աշխատանքները ձեզ կհետաքրքրեն, տիկնիկներ կամ նման կենթանիներ, որոնք որ կցանկանաք գործել, կարող եք նաև գրել, չնայած ձեր ցանկացած տեսանյութերից, պատրաստում եմ արդեն, շուտով պատրաստ կլինեն, և ինչ որ ցանկացել եք, դրանք նույնպես։ Սա եմ գործում, մեզ բոլորիս հայտնի Յանար ջինս թելո, որ ես պատվիրել էի, ահա, որոշեցի, որ այս գույն պետք է լինի նապաստակը, չգիտեմ ինչու, ամբողջը այս գույնա լինելու, վերջում ես ձեզ ցույց կտամ ինչ եմ ստացել, և ամենաառաջինը ցանկանայի սա ցույց տալ, որ ուղիղ եթերում մենք արդեն միասին որոշ չափով գործեցինք, որոշ չափով բացատրեցի, մոտավոր տեսքը այսպես է լինում, սա դեռ չեմ ավարտել, ասեմ, որ շատ արագ է աշխատանքը առաջ գնում, բավականին հեշտ է, այսպես լինում են թևերը, հուսով եմ գործել եք, և ձեր աշխատանքներից կուղարկեք ինձ Instagram-ով, տեսնեմ ինչ եք ստացել, ինչպես եք գործել, և ինչը, որ ձեզ մոտ չի ստացվում, անպայման ինձ գրեք, ահա, սա այսպես հետաքրքիր տեսքը ստացել, սա այս հատվածը ռեզինկա չեմ արել, որովհետև մտածեցի այսպես թող ինքը ուղիղ իջնի, սա էլ ինչ-որ։ Լվանալուց հետո արդեն վերջնական տեսքի կլինի, արդեն կոճակներ էստեղ կտեղադրեմ, տեսքը կերևա։ Հիմա անցնենք թելերին, նրանք այնքան շատ են, այս անգամ շատ եմ գնել, ահա, ցույց տամ առաջինը սա։ Սա մեզ մոտի թելերից է, եթե ինձ նայում են Եվրոպայից, սա կարծեմ գերմանական թել է, ինչքան գիտեմ, գրված չի, բայց սա ակրիլ է, ես սա գնել եմ ծածկոցի համար, մանկական, 50 գրամը 140 մետր, ավելի փափուկ եմ, այս անգամ որոշեցի այսպես գնեմ, շատ էի ուզում, մեկ այլ գույն էլ կար, բայց չգիտես ինչու բոլորը տարել էին, գնացել էի հատուկ այդ գույների ետևից, սա էլ շատ գեղեցիկ գույն է ինքը, դարչնագույն, և գնել եմ այս գույն, կրկին տասատ, այսպես, ահա, մի քիչ վառ է երևում տեսանյութում, բայց ինքը այդքան էլ վառ չի, ինքը մի քիչ ավելի մուգ է, երևի այս երանգը ավելի ճիշտ է, ինքը մալինա է ավելի, բայց մուգ մալինա է, հա, սա, այսպես, որ հեռվից նայում եք, երևում է նոր, այստեղ արդեն մալինա է երևում, բայց մալինա չի, սա էլ, այս թելով ես շատ եմ գործում, 50 գրամը 133 մետր, սա էլ ակրիլ է, ահա, սա էլ հավաքենք, այս անգամ բավականին շատ եմ գնել, որ ինձ տրամադրեմ աշխատանքի գործելուն,
ուզում եմ նոր նախշեր գործել, արդեն մոտավոր պատկերացում ունեմ ինչ նախշեր եմ ուզում, մնացել է հաշվարկը, քանի որ ամանորը եւ մի քանի գործեր էլ մնացել են, ուզում եմ դրանք էլ ավարտեմ, նոր ավելի հանգիստ սկսեմ հաշվարկել, թե ինչ նախշեր պետք է անեմ եւ ինչ չափս։ Չափսը ինձ թվում է այդքան էլ ինձ համար կարեւոր չի, ես գործում եմ հենց վաճառքի համար, ի դեպ ուզում եմ նշեմ, որ իմ Instagram-ը, որով որ դուք տեսնում եք իմ աշխատանքները, դա չի աշխատում որպես վաճառքի site, դա պարզապես ես ցույց եմ տալիս իմ աշխատանքները, դա վաճառքի հետ կապ չունի, խնդրում եմ թե Հայաստանում, թե այստեղ բնակվողները մրցակցության մեջ չմտնեն ինձ հետ, ես ոչ մեկի աշխատանքը ցույց չեմ տա YouTube-ում, ինձ շատ են գրում, որ իրենց աշխատանքները, որ շատ եմ հավանում, երբեք ցույց չտամ YouTube-ում, բայց ասեմ, որ շատ մեծ բայց, հա, ես համաձայն չեմ, ինչու՞, մենք մի քիչ եսասեր ազգ ենք, չենք սիրում, որ մերը կրկնեն, ես ինքս էլ չեմ սիրում, որ իմը կրկնօրինակում են, բայց դա կրկնօրինակում չի այս դեպքում, եթե նույնը ցույց չես տալիս, նույնը իհարկե բնական է, ցույց չես տալիս, մարդը տեսնում է մեկ այլ էջում, գիտի գործել, ինքն իրան արդեն կգործի, հարկավոր չի, որ ինձ պետք չի գրել, որ ես ցույց չտամ այդ ապրանքները, ես ինչ ցանկանում եմ, ինչ ուզում եմ, որ իմ հայ ժողովուրդը նույնպես գործի, իմ չափսերի, իմ հնարավորության սահմաններում, որ իմ ազատության, հա, ավելի շուտ ես ցույց եմ տալիս այն, ինչ որ հնարավոր է, եւ այն, ինչ որ դեռ ուզում եմ ցույց տալ, շատերը չեն էլ գործել։ Ահա, սա այս թելը 85 գրամ ակրիլ եւ 15% բուրդ, սա երևի կրկին ժակետ կգործեմ, ժակետը շատ ինձ հետաքրքրեց ու տարբեր նախշերով ինչ-որ հետաքրքիր կարելի անել, ես շատ այդպես միատոն բաներ չեմ սիրում, ոչ էլ շատ այդպես տարբեր մեկ ժակետի վրա տարբեր օինակ չեմ սիրում, երբ որ ժակետի այսպես թևից կտրում են ու չգիտեմ ինչ են գործում, արդեն իսկ ուռում է, դա տեսքը գցում է, եթե ուզում եք սիրուն շքեղ ժակետ, պետք է միատոնի ու մեկ նախշ, երկու նախշի համադրություն լինի, ոչ ավել։ Սա էլ, դեռ կմտածեմ ինչ նախշ, էլի մոտավոր մտածում եմ ինչ նախշ կարելի անել, սա եւ սա էլ եմ իրա համար գնել, սա մուկ սերի է, սա 100% բուրդ է, ինձ թվում է, որ չի խանգարի երեխային, այո, 100% բուրդ է, ես այդպես կոպտություն չեմ նկատում, բայց դա էլ ժակետ է, երեխայի հագին արդեն իսկ հագուստներ կլինեն մինչև ժակետը, ահա, ծանք, եւ ես ասել եմ, որ մեզ մոտ Emmaus խանութ կա, որտեղ որ օգնում են այն մարդիկ, ովքեր, այսինքն ոնց որ ես հիմա ավել թել ունեմ, հանձնում եմ իրանց, եւ ուրիշները գնում են եւ այդ գնած գումարով օգնում են մեկ այլ մարդկանց, ովքեր որ դրսում են, ովքեր որ գալիս են այստեղ մեզպես ու տեղ չունեն մնալու, իրանց տուն են հատկացնում, իրանց տան վարս են վճարում, բայց որ կարելի ասել, դու մի փոքր ներդրում ես ունենում, եթե սա գնում ես, այդ գումարով ապրում եմ մեկ այլ հայ, կամ ապրել է կոպիտ ասվում, բայց տուն են վարձում իրա համար, տան վարձ են տալիս եւ մնացածը հոգում են, այսինքն լույս, գազ, ամեն ինչ։ Ես շատ եմ սիրում այնտեղից գնումներ անել, որովհետև նման թելեր ես պետք է շատ երկար փնտրեմ, որպեսզի գտնեմ, իսկ այնտեղ շատ են լինում նման թելեր, պարզապես մեկ հատ, երկու հատ, այս ամբողջը այնտեղից եմ գնել, սա, հիմա էլի ցույց կտամ, սա էլ եմ այնտեղից գնել, սա էլ, եւ այս երեքը հիմա կհասնեմ դրան, ահա, սա երևի թե ինչ-որ մանկական շորիկ կգործեմ, կամ ամառային թիթիզ յուպկա, ինչ-որ մայչկայի հետ, այդպես փոքրի, շատ փոքրի,
ինչ որ թիթիզ բան, որովհետև ինքը 50 գրամ բամբակ, 50 գրամ ակրիլ, շատ փափուկ է, ինձ թվում է շատ լավ կստացվի։ Մաքուր բամբակները մի քիչ կոպիտ են այստեղ, ու առհասարակ կոպիտ են, շատերից եմ լսում։ Այդպես երկու հատ ինձ թվում է կբավականացնի, մեկը յուբկային կօգտագործեմ, մյուսը բլուզին։ Գնել եմ նաև սա, նույն տեղից, և սա։ Սա գնել եմ խաղալիքի համար, որովհետև խաղալիքի համար նախատեսված կրկին 55% բամբակ և ակրիլ, ես որ տեսա միանգամից հասկացա, որ սա կարծես հենց նույն Alize Baby Cotton, չգիտեմ ճիշտ ասած անուններ, այդքան լավ չգիտեմ, նույն այդպես բամբակ է և ակրիլ, սա էլ ինչ որ կենթանի կգործեմ, կամ տիկնիկ, հնարավոր է որ տիկնիկ, շատ եմ ուզում տիկնիկ փորձել, դեռ չեմ գործել։ Եվ սա փափուկեր, պոլիամիդ, ակրիլ և բուրդ մի փոքր, այսինքն փափուկ կամ այսքան վառ կարմիր չի, մի քիչ մուգ կարմիր է, այսպես հա մեկ-մեկ այսպես լավ թելեր հանդիպում են, բայց ցավոք մեկ հատ կամ երկու։ Եվ սրանք, սրանց ևս երկու հատ էլ ունեմ, քանի որ կրկին 60% բամբակ, 40% ագրիլ, սա շատ լավ է կրկին խաղալիքի համար, դրա համար սա գնել եմ, որպեսի խաղալիքներ գործեմ, ամեն մեկը իր նպատակին, տեսնեմ ինչ կգործեմ, ինչ որ երևի ես երկուսը միասին կամ այդ երկուսը, դեռ կմտածեմ ամանորից հետո այդ ամեն ինչը, ես կգործեմ, մենք միասին կորոշենք, գործում ենք միասին, սովորում թե ոչ, ես ինքս փորձեմ նոր, ուրեմն սա էլի Emmaus-ից 25%, ինչպես են գրել, 25% բուրդ և ակրիլ, կարծես սրանք էլ են նույնը։ Ճիշտ ասած, սա գնեցի, մտածում էի սպիտակ ժակետ կարելի է գործել, մանկական կամ գլխարկ փապուչներով կամ պոլիամիդ, նույնն է սա։ Պոլիամիդ, ակրիլ և բուրդ մի քիչ, շատ փափուկ է և արժի գործել, և գլխարկ և փափուչ համադրել վարդագույնի հետ, ես մտածում էի համադրություն անեմ այսպես գործեմ ժակետ, բայց չգիտեմ ինչու երկու տոն այդքան էլ չեմ սիրում, որ իրար հետ են լինում, շատ էլ իմ թեկուս ռեզինները միայն, դա էլ չեմ սիրում, սիրում եմ միա տոն, հետո ավելի լավ է միա տոն, քանի որ շատ հագուստների հետ հենց միատոն է գեղեցիկ, որ միատոն հագնվեն։ Ուրեմն այսքաններ, բավականին արդեն մեկ մեծ տոպրակ թելեր ունեմ, դեռ ինչքան էլ որ ունեմ, ես ցույց չեմ տվել, քանի որ գնել եմ ու միանգամից սկսել եմ ինչ-որ բան գործել, դրանք էլ անիմաստ եմ համարում ցույց տալ, բայց բավականին արդեն թել ունեմ, մնում է միասին մենք գործենք, ժամանակին թել չուն է և շատ է անհանգստանում, որ ինչպես եմ ես ձեզ ցույց տալու, բայց հիմա արդեն կարող եմ հանգիստ ցույց տալ, ժակետը արդեն տեսակ, հնարավոր է որ ևս երեք ժակետ էլ գործեմ, մի քիչ տարբերությամբ, մի քիչ ռեգլանների երևի տարբերությամբ և ընդհանուր նախշերի, մեջքին էլ եմ ուզում ինչ-որ մի հետաքրքիր բան անել, որովհետև նորածիններին սովորաբար գրկում են այնպես, որ մեջքն է երևում, և լավ կլինի, որ մեջքի հատվածում էլ ինչ-որ նախշ լինի, դեռ կարելի է մտածել, որ շատ այդպես դժվար չլինի, քանի որ արդեն իսկ հաշվարկները այդպես դժվար է։
Ահա, սա որոշ բաներ գործելու եմ հենց վաճառքի համար, որովհետև արդեն ուզում եմ վաճառել, քանի որ տանը արդեն շատ է լինում ապրանք եւ կարելի է վաճառել։ Ճիշտ է, ես Etsy-ում վաճառում եմ, բայց շատ չեմ հետևում, չեմ ուզում հենց պատվերանեն նոր գործեմ, ուզում եմ այն ապրանքները լինեն, որոնք որ ես պատրաստի ունեմ։ Չեմ սիրում պատվերով աշխատել։ Նոր չափսեր, նոր հաշվարկներ այդքանը չեմ սիրում։ Ես հաշվարկում եմ, գործում եմ, հետո նոր արդեն կարող եմ եւս մեկ անգամ նույնը գործել, բայց ինչ որ մի երեխայի ռազմերով այդքան չեմ սիրում։ Այնտեղ մեկ էլ սովորացնելու համար էին հարցնում։ Սովորացնելը չեմ կարող սովորացնել, եթե ցանկանան մարդիկ, ովքեր որ կուզենան տեսանյութով միասին այդպես գործենք, ես ասեմ ինչ պետք է անեն, ես կարող եմ ազատ ժամանակ մեկ ժամ այդպես տրամադրել, հենց անձնական, հա, ինքը գործի, ես ասեմ ինչն է սխալ անում, այդպես կարող եմ, բայց սովորեցնել չէ։ Ես երբ որ գամ Հայաստան, մենք բոլորս կհավաքվենք, ով կցանկանա կհավաքվենք, եւ մենք մեկ օր այդպես անվճար դաս կանենք, լավ կլինի, որ ամառը լինի, ամառը հեշտ կլինի, կնստենք մեկ այգում, միասին կսրճենք, կխոսենք եւ կգործենք։ Դա հուսով եմ այս ամառ շատ եմ ուզում գալ։ Ահա, այսքանը կհանդիպենք եւս մեկ տեսանյութ էլ արդեն պատրաստվում է ձնեմարթի, եւ ինձ թվում է այս տարի արդեն կավարտենք ձնեմարթի ժամանակ նոր ամանորը ձեր կշնորհավորեմ, ինձ թվում է եւ այս տարվա վերջին տեսանյութը կլինի, եթե հասցնեմ եւս մեկն էլ կանեմ, եթե ոչ արդեն կհանդիպենք մենք մյուս տարի նոր տեսանյութերով, այնտեղ բոթասեն ուզել մանկական զգեստ, մի փոքր այսքան ավելի մեծ տարիքի, 1.5 2 տարի 2 տարեկանի, ուղղակի ես նման բաներ չեմ գործում, մեծ, հա, մեծ չափսերի չեմ գործում, ես կգործեմ միայն վերևի հատվածը, շարունակությունը կթողնեմ ձեզ, շարունակությունը ինչ նախշ ցանկանաք կարող եք արդեն անել, կամ ես կարող եմ ցույց տալ ինչ որ նախշ, կամ երկարությունը, ամեն ինչը կթողնեմ ձեզ, նաև փորերի քանակը, ինչքան եք ուզում, որովհետև կան միայն յուպկաներ չեն, որ ինքը ուղիղ այդպես փորերով իջնում է, կամ որ այդպես իրար դարսերով փորերով իջնում են, դա էլ շատ սիրուն, դա ավելի հեշտ է, բավական հեշտ է ասեմ, միայն պետք է հասկանալ որտեղից սկսել, որտեղից ավարտել, արդեն որ ընդհանուր յուպկան գործեք, արդեն կհասկանաք, ինձ թվում է։ Եթե նման հարցեր եք առաջանան, կարող եք հանգիստ գրել, ես պատրաստ եմ միշտ ձեզ պատասխանել։ Իսկ այսօր այսքանը, կհանդիպենք, ես էլ թելեր երևի թե չեմ գնի, գայթակղում են ամեն անգամ, Էմաուս եմ շատ շուշուտ մտնում, որպեսզի այսպես թելեր, բավականին թելեր է լինում այնտեղ, գոնե մեկ գլխարկի, մեկ փափուճի համար թել եմ գնում, որ գործեմ։ Շատ լավ, այսօր այսքանը, կհանդիպենք եւս վերջին տեսանյութի ժամանակ, եւ ձեզ հաջողություն բոլորին, պակա։